Նիկոլ, լեզվիդ մի տուր։ Այնքան ես արդեն լեզվիդ տվել, դու դրա տակից դեռ երկար ժամանակ դուրս չես գալու։ Եթե այդքան համարձակ տղա ես, դու արտաբերի երկու պարզ նախադասություն։ Առաջինը, հայտարարի, որ այլևս երբեք Հայաստանի տարածքից որևէ մետր քառակուսի Ադրբեջանին չես զիջելու։ Սա մեկ, եւ երկրորդը, արտաբերի ավելի պարզ մի եւս մեկ նախադասություն։ Ասա, որ Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացրել է տարածքներ եւ անհապաղ Ադրբեջանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանի տարածքից։ Շատ պարզ երկու նախադասություն։ Մնացածը այդ լեզվի տալով, մեծ-մեծ խոսելով, եթե այդքան համարձակ տղա ես, շատ պարզ պատասխանի երկու հարցերին։ Դու այդքան համարձակություն չունես, որովհետև դու ունես պարտավորություն։ Դու չես կարող դա ասել, որովհետև Ալիևին այլ բան ես խոստացել։ Այս է ամբողջ պատմությունը։ Հետևաբար մի շեղվի, լեզվիդ էլ մի տուր, պատասխանի այդ երկու հարցերին, ու եթե այդքան կաս, այդ երկու հայտարարությունները արա, պարզ նախադասություններ։ Առայժմ այսքանը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։